Pahosu kesen, uremen duk khosum ek ayn masin vor voroshaki aynu amenayniv zer khoskum duk zuspek yev hamdurjovakanutyun ek dersevrum heto viravorum ek mi khagakakan uzhi vor estek nstats a anvanelov irents arbanyak yev es arten vor yerort ankam Hargeli գործընկեր դեր, ես փչացած հեռախոս չեմ ստեղ, եթե ես ասում եմ հարգելի գործընկերներ, որ այս հարցերի ժամանակ պետք է քննարկենք հարցերը, այդ նշանակում է, որ պետք է քննարկենք հարցերը, երկրորդ, ինձ հետ, մեզ հետ, շանտաժի լեզվով պետք չի խոսել, որովհետև ինչքան որ այս ավականունիստերը մեզ են պետք, այդքան էլ ձեզ. Եվ ձեր ընտրողներին, որովհետև եթե մենք բոլորով այստեղ խնդիրներ չենք կարողանալու լուծել, վստահաբար այս ավականու ինստիտուտը, այո, միգուցե կարելի է ցրել եւ գնալ նոր ընտրությունների, որովհետև եթե մեր համագործակցությունը չստացվեց, ես բազմաթիվ անգամներ շեշտել եմ, հարգելի գործընկերներ, մենք նոր ընտրություններից չենք վախենում եւ խնդրում եմ այդ հաթաթաների լեզվով մեզ հետ չխոսել, մենք ձեզ հետ այդ լեզվով չենք խոսում։ Իսկ ինչ վերաբերում է արդեն հետագա հարցերին եւ իր նկատմամբ հանդուրժողականությունը սկսում է խոսքից։ Եթե մենք անընդհատ ամեն ելույթի մեջ վերկանանք եւ իրար արբանյակ, չգիտեմ, թուրք, բան, ու գնա ասենց հերթով, հետո է ասենք, վայ, այս մեկը ջուրը շփեց, այս մեկը մազը քաշեց, այս մեկն է տվեց բերնիս, հետո, բայց ժողովուրդ ջան, իրականում էլի, ասենք մենք պետք է հասկանանք, որ հարուցիչը այդ ագրեսիայի խոսքն է, երբ որ խոսքը ավելի զուսպ է լինում, ինչպես դուք նշում եք, պարոն Սուքյասյան, վստահաբար այդ հարուցիչները դուրս են գալիս եւ մենք նմանատիպ խնդիրներ չենք կարող ունենալ, բոլոր մնացած գնահատականները բոլորի գործողությունն են, ես տվել եմ արդեն, պարոն Թորոսյան, ձեր արտահերթ ելույթի իրավունքը։